քիչ առաջ Հակակոռուպցիոն կոմիտեի եւ ԱԱԾ-ի համատեղ գործողությունների արդյունքում հրապարակված ձայնագրությունից հատված։ Հիշողկեքից այսօր փողուզիչ տվին, ինձ միլիոնը տվել են, Սամվել Կարապետյանը կոնկրետ փող է բաժնում, մեծահարուստ է, այդ փողերը որ բաժնում է, ում ջանից պիտի հանի։ Տիկին Մելոյան, նմանատիպ ձայնագրություններ գրեթե ամենօրյա ռեժիմով են տարածվում եւ փաստորեն հիմա նաեւ Հակակոռուպցիոն կոմիտեն համագործակցում է ԱԱԾ-ի հետ։ Ինչի մասին են այս ամենօրյա ձայնագրությունները։ Օրինակ, իշխանությունը ասում է, ընտրակաշառքի մասին են, պարզ լսվում է, դուք հերքում եք, բայց եթե իսկապես որևէ ընտրակաշառքի դեպք չկա, որևէ այսպես խախտումներ չկան այդ ձայնագրություններում, ինչու է բոլոր, գրեթե բոլոր ձայնագրություններում նշվում, որ վայ, ես բաց կապով ես զանգել, այդքան ասեցինք բաց կապով մի խոսել։ Ձայնագրություններից մեկում նաև Գոհար անունն է լսվում, ես չգիտեմ դա դուք եք, դուք չեք, կխնդրեմ անդրադառնաք նաև դրան, ինչպես նաև Ալեն Սիմոնյանը օրերս Ֆակտեր TV-ի զրույցում անդրադառնալով այս ձայնագրություններին ասաց, որ դրանք պետք է կոնկրետ հետևանքներ ունենան, իրավական նկատի ունենալով, ինչի մասին է խոսքը, արդյոք մտածում եք, որ այս մասով հնարավոր է նաև առանձին քրեական վարույթ նախաձեռնել հենց այս դեպքով, այս դրվագով, եւ կխնդրեմ ասել, թե ինչ փուլում է Սամվել Կարապետյանի քաղաքացիություններից հրաժարվելու հարցը, քանի որ վերջերս նա կոնկրետ չէր պատասխանել մեր այդ հարցին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցադրման համար ու իրապես շնորհակալ եմ, որ այս հարցը բարձրացրեցիք, որովհետև կուզեի անդրադառնալ։ Տեսեք, մենք այս ձայնագրությունների հետքերով եւս դիմում ենք միջազգային գործընկերների, որովհետև սա խայտառակ միջամտություն է մեր քաղաքական ուժի նկատմամբ եւ սա ակնհայտ կերպով թիրախավորում է մեզ։ Նախ առաջին հերթին հայտարարություն անեմ ու պնդում կատարեմ, մենք բնավ կարիք չունենք կաշառք բաժանելու, որովհետև այն բնական հոսքը դեպի մեր քաղաքական ուժ, եթե տեսնում եք, այդ չի ենթադրում կաշառք, ինչի համար կաշառք բաժանենք, հա, մարդիկ ինքնաբերաբար մեծ սեր հարգանք են վայելում ու գալիս են այս անգամ այս ճնշումների պարագայում անդամագրվում են մեզ, այդ մեկ։ Ու դրա մասին վկայում են այն բազմամարդ հավաքները, որոնց դուք ականատես եք լինում։ Հիմա շարունակեմ։ Նախ, դուք տեսեք, պնդում կատարեցիք, հա, լինելով լրագրող, ինչը անաչառություն է ենթադրում, եւ ես շատ կուզեի, որ հենց զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչները եւս գնան այս ձայնագրությունների հետքերով։ Ցանկացած նախաքննություն, եթե դուք բացեք Հակակոռուպցիոն կոմիտեի կայքէջը, հայտարարությունների բաժինը, որևէ գործով սենց հրատապություն չեք տեսնի, հա, որ ինչ որ ձայնագրություն են բացահայտում կամ գործի քննության հետքերով գնում են ու անմիջապես տենց մի քանի ժամվա կտրվածքով հայտարարություն են տարածում եւ այդտեղ կանգնում է։ Ակնհայտորեն ես շատ-շատ ցավում եմ, որ իմ երկրում իրավապահ մարմինները, որոնք ունեն շատ կարևոր առաքելություն, առավել եւս հանցավորության նման աճի պարագայում, իսկ 18 թվականի 25 թվական համադրությամբ մենք մարզեր այցեր կատարելուց հանում ենք ցուցիչներ, հանցավորությունը տենց մարզ չկա, որ գոնե առնվազն երկու անգամ ըստ հանցագործությունների տեսակի աճած չլինի։ Ես ցավում եմ, որ իրավապահ մարմինները այդքան ռեսուրսները ավելացնելու համատեքստում, ինչը կենթադրեր հանցագործության նվազում, հակառակը հանցագործության աճ են թույլ տալիս գրանցել, որովհետև ամբողջ իրավապահ մարմինների ռեսուրսը այս տարիների ընթացքում առավելապես ուղղված է ընդդիմախոսներին ճնշելուն։ Հիմա դուք հղում կատարեցիք մի ձայնագրության, չէ՞։ Արդյոք այդ ձայնագրության հավաստիությունը արձանագրված է։ Արդյոք այն անցել է փորձաքննության։ Արդյոք ովքեր են այդ ձայնագրության մեջ խոսող անձինք։ Արդյոք նրանք սադրիչներ չեն։ Արդյոք ընդհանրապես ապացուցվել է այդ մարդկանց առնչելիությունը մեր քաղաքական ուժին։ Այս 5 հարցն էլ ունեն ոչ պատասխան։ Ու մենք արդեն նախորդ տարի հնարավորություն ենք ունեցել սրբազան պայքարի գործով ականատես լինելու էլի մի շատ հնչեղ հայտնի ձայնագրության, որը շուրջ 1 ամսից ավելի շրջանառվեց, հետո փաստաբանները կաշկանդված լինելով նախաքննության գաղտնիքով չէին կարողանում նյութեր հրապարակել։ Հենց արդեն նախաքննության փուլը ավարտվեց ու դատարան փոխանցվեց գործը, փաստաբանները հրապարակեցին, որ այդ հայտնի ձայնագրությունը մի քանի ձայնագրություններից կտրված հատվածներ էին, որոնք խմբագրվել են մի ձայնագրության մեջ։ Արդեն մենք ունենք փաստացի իրավիճակ, որ քաղաքական գործով խմբագրված ձայնագրություն էր հրապարակվել մանիպուլատիվ նպատակով։ Հիմա հակակոռուպցիոն կոմիտեի ձայնագրությունները կարող եք ասել ինչի համար են ծառայում։ Ուրեմն ամեն առավոտ, ասեմ ավելին, հա, մենք տես չենք հրապարակում նաև այն ահռելի միջամտությունները մեր քաղաքական ուժի, մեր գրասենյակների նկատմամբ, որոնք տեղի են ունենում, որովհետև անգամ այդ միջամտությունների պարագայում մեր հանդեպ հոսքը մարդկանց ավելի է ուժ գնանում, որովհետև փոքր երկիր ենք, փոքր քաղաքներ ենք, փոքր գյուղեր ենք։ Երբ որ ապօրինաբար գալիս են 10-20 մարդու բերման են ենթարկում, ձերբակալում են, այն գյուղը վրդովում է, չի հանդուրժում այդ 10-20-ի փոխարեն 100-200-ը գալիս են մեզ աջակցելու։ Հիմա ամեն օր գրեթե ամենօրյա ռեժիմով արդեն հեսա 400-յակին կհասնենք։ Մարդ է ձերբակալվում մեր քաղաքական ուժից, նոր կարմիր գիծել են հատում, մարդկանց տանում են մարմիններ, հա, քննչական, ու թույլ չեն տալի փաստաբանների մուտքը։ Իսկ ինչ են անում այդ ձայնագրությունների հետ։ Ձայնագրությունները վերցնում են պաշտոնատար անձինք, նախարար, վարչապետ, պատգամավոր ու Facebook-ա պետության տրամաբանության մեջ սկսում են ռիլեր ու փոստեր անել։ Կարող է, որ իրանք այդ ռիլերի փոստերի տեղը մի քիչ գործ անեին, այսքան վատ չլիներ մեր երկրի վիճակը։ Իսկ երկրի վիճակը շատ վատ է։ Աղքատությունը ցույց են տալի մի տոկոսով նվազել է։ Մարզեր ունենք, օրինակ Տավուշն ու Վայոց ձորը, աղքատությունը գրեթե կրկնապատկվել է, միտեղ 25%-ից է հասել 38%-ի, միտեղ 18%-ից հասել է համարյա 40%-ի։ Գյումրիում հասել է 43%-ի աղքատությունը։ Դուք պատկերացնում եք այդ ինչ ցուցիչ է։ Կարող է ժողովրդագրությամբ զբաղվեն, ասենք բնակչության աճը, որը բնական աճը մեր երկրի մինուս 40% է դառել, էլի համեմատությամբ, ասեմ ավելի, ընդամենը 2 տարվա։ Այսինքն մահերը ծնելիությանը գերազանցում են։ Ամուսնալուծությունները տոկոսով ավելացել են, ամուսնությունները պակասել են, ծնելիությունը պակասել է, ասեմ ավելին։ Երևի քչերն են տեղյակ նոր պետական նպաստի մասին, եթե 14 թվականից ի վեր ընտանիքներին, հա, երրորդ, չորրորդ երեխայի համար տալիս էր պետությունը 1 միլիոն դրամ, իսկ հինգերորդ երեխայից սկսած 1.5 միլիոն դրամ, այլևս սեպտեմբերի 1-ից, եթե այս իշխանությունը մնաց, ցանկացած երեխայի համար ընդամենը 500 հազար դրամ նպաստ են տալու։ Ինչու՞։ Դեմոտիվացնում է պետությունը բնակչության աճը։ Իսկ ինչու է դեմոտիվացնում։ Էն էլ մեր բնույթի ազգերի համար, հա, որոնց բնակչության նվազումը կարող է ճակատագրական ելք ունենալ։ Հիմա որ ասեմ 300 հազար ադրբեջանցի, կասեն մտածածին թեզ է։ Իսկ ում մտածածին թեզն է, այդ որտեղից ենք վերցրել։ Ալիևը ասում է, իրենք հաստատում են, Ադրբեջանը չի, ըստ այսօրվա իշխանության տրամաբանության մեր անվտանգության երաշխավորը։ Իսկ մեր բնակչությանը ինչ որ մեկը իրազեկել պատմել է, որ Ալիևի հովանավորությամբ Արևմտյան Ադրբեջանի համայնք ա ստեղծվել։ Այդ մարդիկ գնում են կազմակերպություններ են, միջազգային կառույցներում, ՄԱԿ-ում եւ մնացած կառույցներում ելույթներ են ունենում, հայտարարություններ են տարածում ու պահանջում են Արևմտյան Ադրբեջանի վերականգնումը։ Իսկ ինչ որ մեկը մեր հայերից ներկայացրել է, որ այդ Արևմտյան Ադրբեջանը ադրբեջանցիների տրամաբանությամբ այդ թվում Երևանն է։ Իսկ ինչ որ մեկը ասել է, որ այդ մարդիկ, երբ որ այստեղ եթե թեկուզ այն կոնտեքստով են գնում, որ ինչ որ ժամանակ ապրել են, իրանք փոխհատուցումներ են ստացել, իրանք իրենց կամքով լքել են արցախահայության պես ցեղասպանության չեն ենթարկվել ու բռնի տեղահանվել։ Օրինակ այդ նույնն է, ոնց որ մենք հիմա Կիրովաբադ վերադառնալու պահանջատիրությամբ ներկայացնենք։ Չունենք, չէ՞, տենց պահանջատիրություն։ Ուզում եմ ասել, ինչի եմ այս համադրությունները բերում։ Այդ հակակոռուպցիոն կոմիտեի ձայնագրությունները մտածածին են, իրենք միակ նպատակը ունեն մեր քաղաքական ուժի հանրային ընկալումը որոշակիորեն հարվածելու, հեղինակազրկելու, բայց կրկին ասում եմ, հո էս երկիրը փոքր է, մարդիկ իրար ճանաչում են, եղելության մասն է շատ լավ գիտեն։ Այդ միակ նպատակը կատարում են մարդուն, ով Facebook-յան իրականությունում է ապրում, իր իրականությունը մանիպուլացնելու, ինչը չեմ կարող չհերքել, այս իշխանության մոտ հիանալի ստացվում է։ Մի բանում իրենք շատ հմուտ են, դա մեդիա դաշտում մանիպուլյացիաներ կատարելուն ու հավասարը չունեն։ Մենք ճշմարտախոսության կանխավարկածով ենք գալիս ու կրկին ասում եմ, թող օբյեկտիվ քննություն իրականացնեն։ Չի կարելի իրավապահ մարմիններին ծառայեցնել նման արհեստական միջամտությունների։ Բաց կապի մասին չխոսեցիք։ Բաց կապ։ Կրկին եմ ասում, օրինակ, եթե սադրիչը հատուկ ասում է, վայ, բաց կապով զանգի։ Ասում եմ, դուք գիտեք ովքեր են այդ ձայնագրության մասնակիցները։ Ես չգիտեմ։ Ես այդ ձայնագրու, իսկ ասում եք Գոհար անունն է տրվել, մեր քաղաքականությունում երկու Գոհար կան, կարող է հատուկ ա տրվում մեզ թիրախավորելու նպատակով։ Արդյոք դա հաշվի չեք առնում։ Կրկին ասում եմ, այդ ամենը պետք է փորձաքննվի, այս երկիրը ի վերջո գոնե թղթի վրա իրավական ու ժողովրդավար է, իսկ այդ ամեն ինչը, ինչ հիմա իրենք անում են, դա այդ ժողովրդավարության ու իրավականության տրամաբանությանը հակասում է։ Ես ինչ պնդում արեցի, որ դուք ասացիք պնդում եք անում։ Չէ, դուք ասում եք նման ընթերցեցիք, հղում կատարեցիք ձայնագրությանը, ասում եք նման ձայնագրություն կա, որը ասում են ու որը ձեզ պիտակավորում են։ Ըստ էության դուք այդ ձայնագրությանը հավաստիության կանխավարկածով եք մոտենում։ Չէ, ես ձեզ հարցնում եմ, ասում եմ, իրենք հրապարակում են, ես փաստն եմ ասում, փաստ է, չէ, որ Որ վերադառնաք ձեր ձայն, հա, ես փաստը փաստ է, որ վերադառնաք ձեր հարցադրմանը, կտեսնեք ինչ պնդում էր, էլի, երբ ասում եք ձեր ուժի վերաբերյալ նման ձայնագրություն է։ Դե ես էլ ասում եմ, ես ասում եմ, որ այդ հաղորդագրությունները ունեն հավաստիության լրջագույն խնդիր եւ ես կխնդրեի հենց որպեսզի դուք զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներդ, այս ես օրինակ նոր իրազեկումներ արեցի, հա, սրանց հետքերով գնալ, եթե իրապես դուք շահագրգռված եք, որ մեր երկրում լինեն օրինական ընտրություններ, հա, որ մեր երկրում այս հիբրիդային իրավիճակը վերացվի ու նոր Օվերտոնի պատուհանները փակվեն, որովհետև արդեն սկվազնյակ է, հա, մեր երկրում մրսում ենք։ Իրապես հենց ես շատ եմ գնահատում զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներն ու ձեր ուժը։ Ես 5 շարժում եմ անցել ընդդիմադիր ու տեսել եմ, թե ինչ կարող եք դուք անել, երբ ամբողջ պետական համակարգը մեր դեմ է աշխատում ու կրկին, հա, այս ընտրություններին մեր զորավիգը նաև դուք եք, դրա համար է հրավիրված այս մամուլի ասուլիսը, որովհետև պատահական չի, որ դուք եք չորրորդ իշխանություն կոչվում։ Ալեն Սիմոնյանի և Սամվել Կարապետյանի մասին հարցին ինչ պատասխան։ Ինչ էր, կներեք, Սիմոնյանը ձայնագրություններին անդրադառնալով նշել է, որ սրանք պետք է կոնկրետ իրավական հետևանքներ ունենան և Սամվել Կարապետյանի քաղաքացիության հարցը։ Հա, ես կուզեի, որ նաև իրենց հայտարարությունները իրավական հետևանք ունենան, եթե իրավական երկրում ապրենք, օրինակ, երբ վարչապետը իրեն թույլ է տալիս մարդուն սպառնալ բոմջ սարքելով։ Եթե նորմալ իրավական պետություն լինեինք, արդեն քրեական գործ հարուցված կլիներ եւ նոր չէ, որ այս հայտարարությամբ, հա, բազմաթիվ դրվագներ կան դրա համար։ Քաղաքացիության հետ կապված է, բազմիցս անդրադարձել ենք, թե պարոն Կարապետյանը, թե պարոն Վարդևանյանը, որ որևէ մեկը չի հերքել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության զուգահեռ Սամվել Կարապետյանը այլ երկու պետության քաղաքացիություն ունի, դա նորմալ է իր մասշտաբի մարդու համար, ասեմ ավելին, այդ շատ երկրներում նման հեղինակավոր մարդկանց քաղաքացիություն նաև շնորհվում է, պետությունն է նվիրում ու առաջարկում, իսկ դրանից հրաժարվելը, հատկապես երբ որ մարդը տվյալ երկրում ֆիզիկապես ներկա գտնվելու հնարավորություն չունի, տեխնիկապես բավականին խրթին գործընթաց է դառնում, հա, որովհետև պետքա միջնորդավորված լինի, պետքա գործընթացներ անցնեն, էլ կրկին այլ պետության մասին է եւ կրկին այն իրավիճակի մասին է, որ պարոն Կարապետյանը նոր-նոր հնարավորություն ունի ավելի ազատորեն գործելու գոնե իր տան շրջանակներում։ Հետևապես մեկնարկները տրված են, ինչպես հայտարարել են, ու գործընթացը շարունակվում է։ Հիմա ինքը կոնկրետ ժամկետով սահմանված չէ, հա, որ այս երկրում քաղաքացիությունը երբ է դադարում։ Այդ հարցերին, թե երբ դադարեցմամբ կոնկրետ դե յուրե իրավիճակը կունենանք, պարոն Վարդևանյանը կարծում եմ ավելի ճշգրիտ կպատասխանի, բայց ես իրազեկ եմ, որ ինչպես հայտարարել ենք, արդեն քաղաքացիություններից հրաժարման գործընթացը մեկնարկել էր։